Մարզումներից հետո մկանները ցավում են, ինչպես նշեցի, հիմնականում միկրոտրավմաների արդյունքում։ Մկանը վնասվում է, այնտեղ միկրոտրավմաներ են տեղի ունենում եւ ինչպես յուրաքանչյուր օրգան համակարգ, նույնը եւ մկանները պետք է վերականգնվեն, սպիանան։ Հենց այդ սպիացման փուլում տեղի է ունենում մկանների ցավը։ Հոյակապ է, որովհետեւ այդ ցավը հենց օրգանիզմում առաջացնելով որոշակի հորմոնների արտադրանք։ Այդ ցավը, այդ միկրոտրավմաները օրգանիզմին ստիպելու են, որպեսզի կատարի ռեգեներացիա։ Այսինքն օրգանիզմը, մեր օրգանիզմը ու առհասարակ օրգանիզմը ինքը ալարկոտ է։ Իրան պետք է ստիպես, որպեսզի ինքը աշխատի։ Եթե օրինակ չեն լինում տրավմաներ, օրգանիզմը չի դիպչում ինչ-որ վիրուսների հետ, խնդիրների հետ, օրգանիզմը սկսում է այդ պրոցեսները դանդաղացնել, ռեգեներացիան, որտեղ դրա կարիք օրգանիզմը չունի։ Կոպիտ ասած, ինչի համար օրգանիզմում տեղի ունենա ռեգեներացիա կամ ռեգեներացիոն պրոցեսները կամ այդ ռեգեներացիայի մասնակցող հորմոնները ինչի համար լինեն բարձր, եթե օրգանիզմը դրա կարիքը չունի։ Այսինքն օրգանիզմը արդեն անցնում է ավելի ալարկոտ ռեժիմի։ Դրա համար տվյալ դեպքում մկանների միկրոտրավմաները ճիշտ են ընդհանուր անգամ առողջության համար։